Օրինակ, երբ դուք նշանակվեցիք նախարար, բազմաթիվ այլ կարծիքներ եղան, մասնավորապես որ դուք ղեկավարում եք Մոգո ընկերությունը, որը ըստ այդ գրառումների, այո, մեջբերում է այդ գրառումները, թալանում են մարդկանց, եւ ինչպես եք դուք ապահովելու մարդկանց սոցիալական հարցերը, ինչպես կարձագանքեք այս դիտարկումներին։ Կարծում եմ այն աշխատանքը, որը նախարարի պաշտոնում իրականացնում եւ կիրականացնում այդ հարցերի պատասխանը կտրվի։ Այսինքն ժամանակ լինի, սպասենք, տեսնենք, թե ինչ սպասել, արդեն աշխատում ենք եւ որոշակի արդյունքներ կարծում արձանագրված են արդեն։ Բայց այն ամենայնիվ, հայ կազմակերպության մասին այդ հնչող կարծիքները ճիշտ են, իսկապես 400%-ով վարկերատա։ Ոչ։ Ինչու՞ շրջանառվում ենք։ Ես նման տեղեկություն չունեմ, նշված է բոլոր վարկային կազմակերպություններն ու բանկերը նշում են քանի տոկոսով են վարկեր տալիս։ Նաև այդ կազմակերպությունը։ Դա ձեր կազմակերպությունը։ Ոչ, ես այնտեղ տնօրեն եմ աշխատել, ինչպես աշխատել եմ դրանից առաջ բազմաթիվ այլ բանկերում։ Պարոն Արաքելյան, եւ այս ընթացքում, երբ որ նոյեմբերի 9-ին Երակող այդ փաստաթուղթը ստորագրվեց, ասում են, որ այս կառավարության քիչ ժամանակ է մնացել եւ նախարարները 1-2 ամսվա, հա, համար այսպես նախարարի պաշտոններ են զբաղեցնում, իրենց վրա են վերցնում այն խարան, ինչպես ընդդիմադիրներն են ասում, հոխանձնողի խարանը։ Դուք այս մասով ի՞նչ կասեք, թե ճիշտ է, դուք վարչապետի գլխախորհրդականն եք, բայց այնուամենայնիվ նոր պատասխանատվություն եք ստանձնում, արդյոք այս հասարակական կարծիքները հաշվի առել եք, թե ոչ։ Իհարկե, տեղի ունեցածը իհարկե ողբերգություն է, ազգային եւ պետական, եւ այդ ողբերգության շրջանակներում բազմաթիվ քաղաքացիներ ունեն անձնական եւ ընտանեկան ողբերգություն, մասնավորապես մենք ունենք հազարավոր քաղաքացիներ, ովքեր չունեն այս պայն մշտական բնակության վայր, մեր արցախցի հայրենակիցների զգալի մասը Հայաստանի Հանրապետությունում է դեռ ապրում, կամ բազմաթիվ զինծառայողներ, վիրավոր, որոնց մասով նույնպես կանալիքներ, հետևաբար յուրաքանչյուր օր իմ պատասխանատվությունը հնարավորինս մեղմել այդ մարդկանց խնդիրները եւ ողբերգության համար որքանով է պատճառը։ Ողբերգություն ասելով նկատի ունեք նոյեմբերի 9-ին ստորագրված։ Չէ, ընդհանուր տեղի ունեցած իրադարձությունները, պատերազմի հետևանքները համարում եմ ողբերգություն եւ դրա շրջանակներում բազմաթիվ քաղաքացիներ նաեւ կրում են սեփական ընտանիքում որոշակի խնդիրներ եւ մեր նախարարության աշխատանքները յուրաքանչյուր օր միտված են այդ քաղաքացիների խնդիրները լուծելու, որովհետև անկախ դերը հանձնելուն ինչ այսպես բնութագրում կտակ։ Եվ արդյոք տեսնում եք վարչապետի հրաժարականի անհրաժեշտությունը։ Գնեք պարոն Արաքելյան, իմ հարցին պատասխանեք, տարածքները հա անձնական։ Տարածքների հանձնումը տեղի ունեցել պատերազմի ավարտի հետևանքով հայտարարության հիման վրա, որը ինչ բնորոշում եք տալիս։ Այդ պահին իրականացվել է հնարավոր մաքսիմում առավելագույն լուծումը։ Վարչապետի հրաժարականի անհրաժեշտություն տեսնում եք, պարոն Մակելյան։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Վարչապետը պարզաբանել է տեղի ունեցած իրադարձությունները եւ նաեւ այն անալինքները, որ առաջիկա ամիսներին շեշտադրված է հրապարակված ճանապարհային քարտեզով, այս պահին կառավարությունը իր բոլոր ջանքերը գործադրում է այդ ճանապարհային քարտեզում նշված խնդիրների լուծման հնարավորինս արագ իրականացնելու, մասնավորապես մեր նախարարության մասով կանշեշտել, որ այն սոցիալական խնդիրները, որը նշեցի, քայլ առ քայլ այսօր նույնպես կառավարության նիստին 3 միջոցառում հաստատվեց, եւ այս պահին ես կենտրոնացած եմ, հնարավորինս արագ այդ միջոցառումների իրականացումը ապահովել, քանի որ այս պահին հազարավոր քաղաքացիների հետաքրքրում է շուտ ապրիտ իրենց սոցիալական խնդիրների լուծումը։ Ձեր նշած ողբերգության մեջ իշխանության պատասխանատվությունը որքանով է, եւ այս դեպքում պարտված երկրի ղեկավար արդյոք կարծում եք, նշում են, որ լուրջ չեն ընդունի նրան։ Տեղի ունեցած իրադարձությունների համար պատասխանատվությունը իհարկե ստանձնել է իշխանությունը, որի մասին բազմիցս վարչապետի կողմից հայտարարվել է, եւ հետագա գործնական պատասխանատվությունը շարունակում է կրել իշխանությունը։ Ձեր կառավարությունը, որի մաս եք նաեւ կազմում դուք, հասարակության լայն զանգվածների կողմից տանում է հող ծախած, դավաճան, պիտակավորումները կամ գնահատականները, այդ գնահատականների հետ գործելը, ապրելը, արարելը, ինչպես է ստացվում։ Ճիշտ ասած ժամանակ չունեմ հետևել հասարակության կարծիքին, Facebook-յան գրառումներին, քանի որ ամբողջ իմ ժամանակը տրամադրված է այն խնդիրների լուծմանը, որը մեր առաջ դրված է։ Սենքից դուրս չի երևում այդ կարծիքը ժամանակ չունեկել, բայց կառավարության դիմաց են այդ մարդիկ ամբողջ օրը։ Որ մարդիկ։ Այս պահին հազարավոր քաղաքացիներ ունեն պետության աջակցության կարիքը, ես զբաղված ենք այդ քաղաքացիների սոցիալական հատականները ձեզ չեն հուզում։ Այդ գնահատականները կարող են լինել, բայց այդ գնահատականները չեն անդրադառնում այն աշխատանքի վրա, որը պարտավոր եմ ես կատարել։
Եվ լուծումը որն է, ժամանակավոր 6 ամսով էր այդ մարդկանց կացության ապահովելու խնդիրը ոչ լուծվում, այսինքն քաղաքացին վերջնական լուծումը որն է։ Այդ Արցախի այն քաղաքացիները, ովքեր պատերազմի հետևանքով կորցել են իրենց բնակավայրերը, ի վերջո կառավարության առաջնահերթությունը այդ քաղաքացիների վերադարձն է եւ մշտական բնակությունն է Արցախի տարածքում։ Վերադարձությունից դուրս գտնվող քաղաքացիների խոսքը դրանց մասին է, վերադարձը Արցախի հանրապետությունում այնտեղ նոր բնակավարներում, նոր կացարաններում ապրելը, սակայն իհարկե հասկանում ենք, որ դա հնարավոր չէ իրականացնել կարճաժամկետ հատվածում եւ հետեւաբար ուզում որպեսզի այդ քաղաքացիները կարողանան պատշաճ իրենց բնակությունը ժամանակավոր հաստատեն Հայաստանի հանրապետության տարածքում եւ դրան զուգահեռ քայլեր են ձեռնարկվում նաեւ Արցախի կառավարության մեր գործընկերների հետ, որպեսզի նրանք իրենց մշտական բնակությունը վերահաստատեն Արցախում։ Միջև այն պահը, երբ քաղաքացիների դերևս այն խումբը, որը կշարունակի բնակվել Հայաստանում չունենալով մշտական բնակության վայր, այս միջոցառումը կամ նմանատիպ միջոցառումները կշարունակվեն այնքան, ինչև արցախցիները կվերադառնան մշտական բնակության Արցախի հարավում։ Անուր Քելյան, որպես սոցապնախարարի ձեր կարծիքն է ինձ հետաքրքրում, 21 թվականի բյուջեով նախատեսվում է մոտ 19 միլիարդ դրամի պարգևավճարների, հա, ֆոնդ պետական ապարատին։ Արցախ պատերազմից հետո, COVID-ի հետևանքներից հետո, հա, երբ որ մի շարք սոցիալական ծրագրեր իրականացնելու անհրաժեշտություն կա անօթևանների համար, հետ պատերազմի այդ խնդիրները վերացնելու համար, ի՞նչ է կարծում, պետք է բյուջեի այդ տողը վերանայվի, թե այնուամենայնիվ պետք է պետական ապարատի աշխատողներին 21 թվականին 19 միլիարդ դրամ պարգևավճար բաժանվի։ Ասեք, երկու մասի կարող ենք բաժանել, այն աշխատակիցները մասնավորապես աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարության ով կարող եմ շեշտել, ովքեր այս ընթացքում եւ COVID-ի ժամանակ եւ նաեւ պատերազմի հետեւանքները, որը բնական է դեռ երկար ժամանակ մեր նախարարության աշխատանքները բավականին ծանրաբեռնված են լինելու, վստահ եմ կհամաձայնվեք, որ բազմաթիվ աշխատակիցներ կրտսեր աշխատակազմի ստանում են բավականին ցածր վարձատրություն եւ պարգեվավճարներ այս պարագայում ոչ թե դիտարկենք որպես պարգեվավճար, այլ վարձատրության որոշակի հատված։ Այդ մասով ես կարծում եմ, որ կան հրաժեշտություն որոշ աշխատակիցներին լրացուցիչ վարձատրության մասով, ինչ վերաբերում է անձամբ եւ նախարարության ղեկավար անձնակազմին, իմ նշանակումից հետո որովիցե ոչ ես, ոչ էլ փոխնախարնը եւ ղեկավար անձնակազմը պարգեվավճար չեն ստանում եւ առաջիկայում չեն լրացուցիչ եւ առաջիկայում չեն ստանալու։